դեպքում հնարավոր է, որ Փյունիկը լիներ առաջատարը, որը մեկ խաղ պակասել ուրարտուից ու մեկ միավոր է զիջում։ Այնպես որ առաջատար քարյակը կարծես ուրվագծաշրջանը տեսնում են Կալաշկերտին չեմպիոնության տեղը, որը դուրս է մնում Պրեմիեր լիգայից Կալաշկերտից։ Թիմերը արդեն տեսնում են կազմերը լուսագրով, կարող եք ծանոթանալ նրանց շուտով։ Ամեկնարկեց սկսում են Ալաշկերտի ֆուտբոլիստները, Բենիկ Հովանիսյանն է գնդակով։ Կանը դարպասապահն է Ալաշկերտի 22 համարով։ Պաշտպանության եզրում խաղալու են Արսեն Գալստյանը 16 համարով և Յուրի Մարտիրոսյանը 2 համարով։ Ֆուտբոլիստները Ավանեսյանն է փոխանցումը կատարելու վտանգավոր է և կենտրոնով գոլ են խփել Նոան, հաղթել էր 6-0 հաշվով։ Այդ մրցավեճում թիմը ստանդարտից 5 գոլ էր խփել, այդ թվում 2-ը տուգանային ուղիղ հարվածով։ Այդպես աչքին ընկել Դոսայի վրա Հովանիսյանը և հիմա կարմիր քարտն էր պակաս Ալաշկերտին։ Նույնիսկ դեղին քարտ չէր ցուցադրել նա Բենիկ Հովանիսյանի և միանգամից կարմիր։ Հա՞, իսկ միգուցե Ալաշկերտի ինքը գնա հակագրոհի, տարավ գնդակը Գալստյանը, բայց կար ժամանակով Համբարձումյան ծախեզրից մտել է տուգանային հրապարակ և Սիլվան Իսկալ դրվագներում, հատկապես Ժոա Ֆելիքսին դեմ պայքարում շատ հեշտ էր թույլ տալիս իրեն շրջանցել, իսկ հիմա միգուցե գրավի դարպասը, բայց մրցավարային չի գրանցի, որովհետև կանոնների խախտում է նկատել։ Ով հենվել էր մրցակցի ուսերից Նոայի ֆուտբոլիստը և հիմա մրցավարի գնահատականն է միայն, սա այդ աստիճան խախտում է, թե ոչ, այս ընթացքում կգնապատկեր, քանի ցուցադրում են մրցավարը դերին քարտեր է բաժանում, այնտեղ Վարդան Մովսեսյանին ենք տեսնում, Նոայի ադմինիստրատորին և նախկին ֆուտբոլիստին ձեռային ժամանակներից, երբ հենց նա է ստանում կարծես դերին քարտը, այն ժամանակներից, երբ այս թիմը դեռ Արցախ էր կոչվում, այդ ժամանակ Վարդանը խաղում էր այս թիմում։ Այ հիմա կարող է հանգամանալից նայել կրկնապատկերը մրցավարը, տեսնել թե այս նախնական որոշումը մնում է ուժի մեջ, այս անգամ վառ համակարգը ճակերտավոր իմաստով իհարկե Ալաշկա և հենց այդ ծառասարտությունները դա դրսևորեց։ Կատո առաջող է փոխացում է, Մավելյանը բերում է գնդակը Նոային, Օմար հարվածային դիրք է և Մարուկյանը հետ է մղում, եւս մեկ հարված կլինի Մատեուս Սայաս, դեռ ուշ Մավելյան գտավ տարածություն ներխուժելու համար տուկանին հրապարակ, բայց առանց ձախից ավելի շատ գրոհել Վիրջիլ Պինսոն, լավներ փոխանցումը դեպի Համբարձումյանը, վերջինս հասավ գնդակին և փոխանցումը կատարեց, իսկ Պիսոն ցածրից ուղարկում է կետրոն գեղեցիկ կոմբինացիա և փրկվում է այստեղ Ալաշկերտը, ով հեռացրեց պաշտպանը, թե դարպասապահը կտեսնենք հետո, իսկ այս հարվածը Մանվելյանը խաղում է Օմարի ուղղությամբ, վերջինս Պարսից փոխանցում է պատրաստել Մանվելյանի համար և Մանուկ Համբարձումյանի գեղեցիկ է ճնշում միանգամից Հովսեփյանի վրա, Սանգարե դեպի կենտրոն, Մատեուս Սայաս և պատե խաղարկում Այասի հետ, վերջինս արդեն տուգարային հրապարակում սպասում են մյուս փոխանցմանը, իսկ Մանվելյանի փոխանցմանը նոա ինոր գրողն է զարգանում, Մատեուս Սայաս ձախեզրից միացել է գրոյին Պինսոնը, լավ խաղարկում էր Այաս, չմշակեց գնդակը, չկարողացավ նորից Մանվելյան, այս անգամ փոխանցման տարբերակ է նախընտրում Մենդոսա, Պարսից կրոս է կատարում և Համբարձումյանը գլխի հարվածով բացում է հանդիպուման հաշիվը, Հովանես Համբարձումյան օդային պայքարում միշտ առանձնացել է հայկական ֆուտբոլում, երևի 21-րդ դարում լավագույններից մեկն է երկրորդ հարկում խաղում և հերթական անգամ ի ցույց է դնում դա, Բարսից փոխանցում և տեսեք ինչպիսի գրոհ է անցկացնում Նոան, աջ եզրային պաշտպանը փոխանցում է կատարում տուգանային հրապարակ և ձախ պաշտպանը գլխի արվածով գրավում է դարպասը։
Իսկ հիշում եք, երբ Գալստյանը ոտքի արանքով էր գնդակը անցկացնում Համբարձումյանի եւ դա ոչինչ չտվեց իր թիմին։ Իսկ հիմա Համբարձումյանը ռևանշ է նրանից վերցնում եւ դա անում է շատ ավելի օգտակար իր թիմի համար, գլխի արվածով գրավելով դարպասը։ Ինչ էր ուզում այստեղ անել Գալստյանը, անհասկանալի է։ Բասկետբոլային լեզվով ասած բոքս աուտ էր ուզում դնել, բայց պարզապես ճանապարհը բացեց Համբարձումյանի համար, որը գեղեցիկ արվածով գրավում է դարպասը։ Վրա, ինչպես եւ իր թիմակիցները, կարճ խաղարկում էր։ Նորից Մարտիրոսյան ցածրից է փոխանցումը, այս չկա տարբերակներ, ձեռքերը կողք պարզեց Նոայի ավակը։ Եվ խաղաց թիմակիցների հետ Սիլվան փորձում է Պինսոն, մնացել է Գալստյանի դեմ, բարձրից փոխանցում Տուգանային հետ Ամար, արվացում է եւ շեղը Սանգարը դեպի ձախը ուղարկում Պինսոն, Արմեն Հովարիսյանի դեմ է մնացել Պինսոն, արվացում է դեպի դարպասը եւ անդրադարձած գնդակը Մատեուս, ոչ, Ուլադո Մարը վերածում է երկրորդ գոլի, նորից անվստահ խաղաց Գոր Մանուկյանը եւ գնդակը հետ մղեց, միանգամից չկարողացավ ֆիքսել, այս անգամ արդեն Օմարի համար դա հնարավորություն էր եւ նա նորից գրավում է Ալաշկերտի դարպասը, այնպես ինչպես առաջին շրջանի մրցավեճում էր արել։ Տեսնենք ինչ եղավ, այս անգամ մնացել էր Հովանիսյանի դեմ, նրանից ավելի հեշտ ձերբ ազատվեց, քան Գալստյանից, Պինսոնը հարվածեց եւ անաջող գնդակը հետ մղեց Գոր Մանուկյանը, վրա հասած Օմարը գրավեց արդեն անպաշտպան մնացած դարպասը։ Այսպես կարող է դառնալ անգամ դիմակայության լավագույն ռմբարկու կամ լավագույն ռմբարկուներից մեկը Օլադո Մարը, գոնը Նուայի կազմում, որովհետև Արթուր Միրանյանն է թիմի ռմբարկուն Ալաշկերտի դեպ խաղերում 4 գոլով, հատկանշական է, որ մեկ անգամ է նա Նուային է գոլ խփել Ալաշկերտի կազմում։ Իսկ ահա, բայց առանց գնդակի Օմար Ամեմ Ավելյանի հետ ձեռքով խաղ չկա, հարված դաթարն է եւ թիմը պետք է լավ տրամադրությամբ գնա հանգստի Դանուայի դեպքում, էր գեղեցիկ էր Օմար, այս անգամ փայլու ռեակցիա է դրսևորում Գորմա կատարելու, ահա նա ուղարկում է Տուգանային հրապարակ, գլխով հարվածել հասրես կատարել, Սանգարեն է գնդակով լինում, գեղեցիկ էր, բայց վերջին փոխանցումը չանցավ, Այասի ուղությամբ հեսնայել վերադարձնում է գնդակը իր թիմին, իսկ կրնկով է խաղում, գեղեցիկ էր Մանվելյան, Գրենիկ Պետրոսյան Տուգանային հրապարակում է Գրենիկը եւ նրան կարողանում է մտահղացումը, որպես այնպեսի փոխանցում կատարել ինչպես ժամանակին Ռոնալդինյոն 2003-2004 մրցաշրջանում, երբ այդպեսի փոխանցումը կլասիկոյի ժամանակ Չավին հասրեց գնդակը եւ վերջինս հաղթական գոլ խփեց Ռեալի դարպասը։ Այստեղ մրցավարը Երևանից դեղին քարտ է հանել, կարծես ծանրը վիճա կանոն Մահաչյանի, կարմիր քարտել է հանել գրպանից, միթե այնպեսի բան է ասել նրան Մանուչարյանը, որ մրցավարը դա չի հանդուրժում, հիմա փորձում են տարհամոզել մրցավարին, բայց կարծես թե հնարավոր չի լինի, Դավիթ Մկրտչյանը լուրջը տրամադրված եւ Արմեն Մանուչարյանը, որը Ալաշկերտի ավակն է, կարմիր քարտ է ստանալու դեղին, միջով այդ ստանում է Ռումյանով Սեփյանը եւ հեռացվում է խաղից։ Ինչու է այստեղ դժգոհում անհասկանալ Մարկոս, Համեկետրոն, Այաս, հորվացում է Այասը, վտանգավոր է եւ փրկում է Մարուկյանը, շատ հեշտ է նման թվային առավելության պահեր ստեղծելը, վտանգավոր է գլխով հարվածը, այս արդեն գոլ է Գրենիկ Պետրոսյան, գլխի հարվածով գրավում է դարպասը, հանդիպման 64-րդ րոպեին է աչքի ընկնում եւ Գոր Մանվելյանը գոլային փոխանցման հեղինակն է։ Շնորհավորում ենք Ֆյունիկի Սանին, որը այս մրցաշրջանից խաղում է արդեն Նոայում, միջև այդ ելույթ էր ունենում ԲԿՄ-ի կազմում եւ գլխի արվածով է աչքի ընկնում
Կրենիկ Պետրոսյանը։ Շատ բարձրահասակ չէ, բայց ցած կունակ է, 174 սանտիմետր է ֆուտբոլիստի համար նորմալ հասակ իհարկե, բայց օթային պայքարում այստեղ նա ավելի շատ ճիշտ դիրք ընդունելու շնորհիվ հաղթող դարձավ եւ գլխով գրավեց դարպասը։ Եվ ասենք անգամ թեթև հրես նաեւ Յուրի Մարտիրոսյանին, դրա շնորհիվ ավելի դահաղթական գոլն էր, հիմա կարող է վտանգավոր լինել եւ չի կարողանում գրավել։ Նոյ գրոների տարապը շարունակվում է եւս մեկ։ Տովերդյան, ինչ էր սա, բարել է Գոր Մանուկյանը, թամերը պասը գրող է այս խաղում անցկացրել Ալաշկերտը, իսկ 61 Նոան գործեր գրողների ժամոն, Նոակ ինչպիսի փոխանցում էր Ռումյան Հովսեփյանից, Մեթոյան հարվածում է եւ կարտարածության վրա խարկեցին Այաս, այեւ նրա գոլը եկավ։ Խոհանիման մտած գործալու Գրեգորյան շատ լավ թողեց գնդակը, որպեսզի Մատեուս Այասին հասնի, երկու արձակողները հերթական անգամ ցույց տվեցին, որ ուրախանում են մեկը մյուսի գոլերով եւ Մատեուս Այասը շատ էր սպասել իր գոլին եւ այն եկավ, տեսեք կաշտարածության վրա խարկում են, Օմարը ուղարկում է կենտրոն եւ չէին սպասում պաշտպանները, որ հենց Այասի ուղղությամբ գնդակը, թվում էր թե պատ է խարկել Գրեգորիոյի հետ, բայց փոխանցումը գալիս է ոչ թե Պորտուգալացուն, այլ Բրազիլացուն։ Եվս մեկ անգամ եւ ծախ ոտքի արվածով գրավում է դարպասը, այս անգամ արդեն Մանուկյանը ոչինչ անել չէր կարող։ Պեսները Գրիգ Պետրոսյան եւ Խուդավերդյանը, փայլու փոխանցում էր Սանգարեից, շրջադարձ արված կատարել Գլիշիչը, Նոյ գրոհը շարունակվում է եզրով, Գրենիկ Պետրոսյան, նրա կրոսի ժամանակ եւ նորից սայթակում է Մանր, մեկ հպումով փոխանցումներով Բարսից փոխանցում եւ փրկում է իրեց գնդակի երկու մրցակցի դեմ պայքարում Մարտիրոսյանը, երկար սպասեց փոխանցումն էլ վերջին պահին որոշումը հաջողներից չէր։ Թվային առավելություն ունի Նոան, նաև այն պատճառով, որ 11-9 դեմ է խաղում։ Գրեգորիո անցավ երկու մրցակցի, Գոնսալո Գրեգորիոն հարվածային է դիրքը եւ շեղ է ստա 4 գոլը խփեց, վտանգավոր կարող է լինել հենց Այասն է, գերացի խաղաց Այասը արականում է բրազիլացին, ուարկում է ծախ Մարկոս, Օմար առաջին գործողությունը շատ գեղեցիկ էր, իսկ այս հարվածան 5 միավոր ունի 11 հանդիպումից հետո, կամ միգուցե 4-0-ին կգումարվի եւս մեկ գոլ Այաս դեպի Գրեգորյան եւ թույլ չեն տալի։